Բարև ձեզ հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին իմ հյուրն է տնտեսագետ Զավեն Խուկյանը, բարև ձեզ պարոն Խուկյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Այսօր սեպտեմբերի 27-ն է, ուղիղ 1 տարի անցել այն օրից, ինչ Ադրբեջանը ռազմական ագրեսիա սանձազերծեց Արցախի դեմ, առաջին հերթին իհարկե խոնարհվում ենք զոհերի հիշատակի առաջ, կարևոր է նաև հասկանալ, թե պատերազմը ինչ հետևանքներ է ունեցել Հայաստանի Հանրապետության համար։ Ես խնդրեմ որպես ընդհանուր բնութագիր ինչ կորուստներ ենք ունեցել, հետո կմանրամասնենք արդեն ինչ հետևանքներ են բերել։ Խնդրեմ։ Շնորհակալություն ձեզ եւ հրավերի համար։ Ընդամենը 1 տարի առաջ ոչ մեկ չէր պատկերացնի, որ այս իրողությունն ենք ունենալու ու Արցախի 7 շրջաններից 3-ը ամբողջությամբ 3-ը մասնակի հայտնվելու են Ադրբեջանի տիրապետության տակ։ Մեր կորուստները, եթե այսպես ընդհանրացնենք, առաջնայինը տեղահանված 39000 անձանց վերաբերյալ է, ովքեր որ բացի իրենց բնակավայրի կորուստից այժմ նաև ունեն աշխատանքի եւ տնտեսական գործունեությամբ զբաղվելու կորուստ, շուրջ 228 արցախյան համայնքներից 120-ը այժմ գտնվում է Ադրբեջանի տիրապետության տակ։ Ընդհանրական, եթե նշենք, թե ինչքան է կազմում մեր կորուստը, 2019 թվականին Արցախում հնան կազմել է 342 միլիարդ դրամ, 2020 թվականին սկզբից կորոնավիրուսի պատճառով անկում ունեցանք գրեթե 290 միլիարդ դրամ, 300-ին մոտ, իսկ 2021-ին կանխատեսվել է 224 միլիարդ դրամ, շուրջ 120 միլիարդ դրամով պակաս, ինչը շեշտակի հարված է Արցախի տնտեսությանը, իսկ քանի որ Հայաստանն ու Արցախը սերտորեն կապված ու իրար սերտաճած տնտեսական համակարգ են իրենցից ներկայացնում, դա նաև կտրուկ հարված է Հայաստանի տնտեսությանը։ Եթե առավել մանրամասն խոսենք մեր ունեցած կորուստներից, անդրադառնալով ընդհանրապես զինտեխնիկայի մասին, այդտեղ թվեր կան, որ ունենք կորցրած 6 սմերջ կայան, 2 Էլբրուս .U, 1.U, 2 ուրագան, 5 տոր, որոնք ամեն մեկ ասենք սմերջը 12.5 միլիոն դոլարի կարգի գին ունի, տորը 25 միլիոն, 4 կուբ, բավականին ահռելի ցուցանիշ, միայն Su-25 ունենք, 2 Su-25-ներից մեր վերջին գնաց մեկը խոցվել է։ Su-25-ը հենց մենք էլ խոցել ենք։ Հա, ընդ որում հենց մեր թերացման պատճառով խոցվել է։ Ունենք հաշվարկով բավականին շատ լուրջ կորուստ ունենք տեխնիկայի տեսանկյունից։ Ես կուզեմ միջև կտրեք պարոն Խուկյան, կուզեմ միջև անցնելը հաջորդ, ասենք, վնասներին, հետևանքներին, ընդհանուր այս պարզ է իշխանությունները հրապարակային տեղեկատվություն չեն տրամադրում, բայց եղած տեղեկատվությունը ինչ է հուշում, որքանի միլիոն դոլարի, չգուցե հարյուրավոր միլիոն դոլարի ռազմական տեխնիկա ենք միայն մենք կորցրել այս։ Շատ ցավալի մի փաստ արձանագրենք, որ երբ որ որևէ հաշվարկ ենք փնտրում on-line տիրույթում հայերեն, հայատար ու հայկական գրականության մեջ այնքան կսկտուր է ինֆորմացիան, որ եթե դիտարկող ուղղակի հայերեն է փնտրում, տեղեկանում է միայն մարդաքանակի, այսինքն մեր տղաների զոհերի մասին, 3783 պաշտոնական թվով, ոչ պաշտոնական արդեն մենք հասցնում ենք 5000-ի տեսնում ենք, եւ ունենք ընդամենը 40 օսա համակարգի կորուստ։ Այս նշած թվերը հայտնաբերված են միջազգային կազմակերպությունների հետ ուսումնասիրության արդյունքում 40 օսա համակարգը մոտավորապես դա նախն է, որը Հորդանանից բերել էին որպես հակաօդային պաշտպանության միջոց 43 թե 46 օսա համակարգ ունենք, որոնցից 40-ը խոցվել է։ Ոնց որում խոցվել է պատերազմի առաջնային փուլում։ Մինչև հոկտեմբերի 7-ը, չարաբաստիկ հոկտեմբերի 7-ին առաջին կապը երկու պետությունների ղեկավարների միջև, ու որ նշենք կարելի է ամսի 7-ին չունենալ այսքան կորուստ, առաջինը մեր զոհերի տեսանկյունից, երկրորդը ունեցած զինտեխնիկայի կորուստի տեսանկյունից։ Իսկ եթե նայենք թե ամբողջական ինչ զինտեխնիկա են կորցրել, միլիարդների հասնող, որտեղ ընդհանրապես 287 տանկ եւ 69 հետևակի մարտական մեքենա,
որոնք որ մեծ մասը խոցվել են, իսկ կեսը չէ, մոտավորապես 30%-ը արգրավել է թշնամու կողմից, արդեն աշխատանքային վիճակում։ Իսկ այդ տանկերը ինչ արժեն այդ վիճակում շուկա։ Մոտավորապես T90 տանկը նշվում էր $30 միլիոն կարգի, բայց մենք T92 հատ ունեինք, որից մեկը խոցվեց մարտի ժամանակ։ Եկեք միջին հաշվար, քանի որ հիմա շուկայում մեր ունեցած զրահատեխնիկան այդպես չէր վաճառվում, հստակ գին չուներ, տանկի միջինացված արժեքը եթե ընդունենք $10 միլիոն, հետևակի մարտական մեքենայինը $7 միլիոն, արդեն 2 միլիարդ 870 միլիոն տանկերը 690 միլիոն մոտավորապես հետևակի մարտական մեքենան, բայց առավել ծանր է մեզ վրա անդրադառնում հաուբիցների կորուստը, տորերի, կուբերի, որոնք որ մի տորը $25 միլիոն արժի, մենք կորցրել ենք 5 տոր, 4 կուբ, 1 կրուկ, այսինքն կորցրել ենք $250 միլիոն զենիթահրթիռային համակարգ, Սմերջ են կորցրել 6 հատ 12 մոտավոր էլի եմ նշում, պետք է նշեմ, որ իշխանությունների մեղքն է, որ մենք չունենք հստակ տվյալներ, այսինքն այստեղ փորձագետները, տնտեսագետները, ռազմական փորձագետները որևէ մեղավորություն չունեն, որովհետև դա գաղտնի ինֆորմացիա եղել մինչև պատերազմը, հիմա էլ են շարունակում գաղտնի բայել, այսինքն այն ինչ որ այս մոտավոր լինելու մեղավորը փորձագետները չեն, այլ իշխանությունները, որոնք թաքցնում են։ Եթե մոտավոր ընդհանուր պատկեր տանք տեխնիկական կորուստների իմաստով գրեթե մոտ $3 միլիարդ Այո, 2-ից 3 միլիարդ դոլարի կորուստն ենք ունեցել ընդհանրացված այն էլ մինիմալ գներով հաշված, քանի որ մենք Ռուսաստանից գնել ենք միշտ շուկայական գներից ավելի էժան, ներքին գներով, եւս մի դիտարկում էստեղ մենք արդեն կորցրել ենք տեխնիկա, որի համար դեռ շարունակում ենք վճարել։ 2016 թվականին կնքված $200 միլիոն փոխառությամբ զենք գնելու պայմանագրով գնված Su-25-ներից մեկը արդեն խոցվել է, բայց դրա համար մենք շարունակել ենք առաջիկա 7 տարիներին դեռ վճարել։ Սա զորքի զինվորների մարդկային կորուստների մասին խոսելը անիմաստ է թվով, որովհետև դրանք քաղաքացիներ էին, որոնք հավելյալ արժեք էին ստեղծելու դեռևս տասնյակ տարիներ վերարտադրողական ֆունկցիաներ նորմալ գործելու հանրապետությունում եւ ծնելիության որոշակի աճ կլներ, գոնե այսպեսի նվազում չլինի։ Սրանք այո, դեմոգրաֆիական խնդիրները մի կողմ, հիմա վերադառնանք Արցախ գործված տարածքների իմաստով, որտեղ այդ տարածքները ոչ միայն տարածքներ են, այլ նաև գյուղատնտեսական նշանակության հողեր են, այնտեղ ցորեն էր արտադրվում, ընդ որում Հայաստանի ցորենի կարիքների գրեթե 30%-ը Արցախն էր ապահովում։ Այս իմաստով ինչ կորուստներ ունեն։ Այս իմաստով մի դիտարկում անենք ու շարունակենք այդտեղից սկսած մեր հաշվարկը։ Միայն Քարվաճարի շրջանում, Շահումյանի շրջանում մենք ունեինք 7 փոքր հեկ, որոնք որ տալիս էին Արցախի էլեկտրաէներգիայի արտադրության 40%-ից ավել են։ Ուրեմն 7 փոքր հեկերը ունեցել են 187.5 մեգավատ դրվածքային հզորություն։ Դրվածքային հզորության տեսանկյունից ասեմ, որ կորուստում ենք 60%-ով։ Հիմա մնացել է 75 մեգավատը։ Իսկ արտադրողականության տեսանկյունից 270 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա արտադրվել, որը կազմում է գրեթե 40%-ը, տարեկան սպառվել է 590 միլիոն կիլովատժամ։ Այս տարի Արցախը պլանավորել է 330 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա գնել Հայաստանից։ Իսկ մինչ 2020 թվականի սեպտեմբերի 17-ը Արցախը վաճառում կարելի այսպես ասել, փոխանակման ծրագրի տեսքով, ինչպես Իրանի հետ է պայմանագիրը մեր գործում, ձմեռային ամիսներին Հայաստանից ներկրվում էր էլեկտրաէներգիան, ամառային եւ աշնանային առաջնային ամիսներին, երբ որ գետերի վարարման հետևանքով հեկերը արդեն բավականին մեծ արտադրողականություն են ունենում, Հայաստանը հետ էր վերցնում իր վաճառած էլեկտրաէներգիան ավելցուկով ու Արցախից գնում էր էլեկտրաէներգիան։ Միայն Մարտակերտի շրջանը ամբողջությամբ ապահովել է Արցախի էլեկտրաէներգետիկայի արտադրության 53.6%-ը։ Էներգոարդյունաբերությամբ այնտեղ լավորակ գազ, օդ, որոնք մղում են ջրամատակարարման ցանցեր,
Իսկ այժմ մենք ունենք կորցրած Քարվաճառի շրջան, Լաչինի, Քաշաթաղի շրջան, Ասկերանի, Շուշիի գյուղերից մեծ մասը, Շուշին ամբողջությամբ Շուշիի գյուղերից որոշակի հատված է մնացել մեր տիրապետության տակ։ Այս համատեքստում Արցախը կանգնել է շատ լուրջ էներգոարդյունավետության եւ էներգոսպառման խնդիրը լուծելու վտանգի առաջ։ Ջրերի խնդրի առաջ, որտեղ այդ գետերը նաեւ խմելու ջրերը։ Մեզ ուղակի երևի բախտը ժպտաց, որ կարողացանք Մարտակերտի շրջանում Սարսանգի ջրամբարի տիրապետությունը պահպանել, որովհետև Սարսանգի ջրամբարը ապահովում է Մարտակերտի 53.6%-ի 47%-ը։ Եթե այդ ջրամբարի հաշվին աշխատող հեկերն էլ անցնեն թշնամու տիրապետության տակ, Արցախը զրկվում էր էներգետիկ արդյունաբերությունից ամբողջությամբ ու կոտրվում էր իր ողնաշարը։ Հայաստանում արտադրվում է սպառվում է շուտ 7 միլիարդ կիլովատ-ժամ էլեկտրաէներգիա, 10%-ը Արցախին է բաժին ընկնում, այսինքն Հայաստանը 10% ավել պիտի տարեկան արտադրեր, որպեսզի կարողանար մատակարարել գյուղատնտեսական հողերի տեսքով։ Հողերի տեսանկյունից մենք կորցրել ենք Արցախի ամենաբերրի հողերի մեծ մասը։ Հադրութի, Շահումյանի եւ Քաշաթաղի շրջաններում հացահատիկի ընդհանուր 47.4%-ն էր արտադրվում։ Իսկ եթե գումարվենք Մարտունու, Շուշի ու Ասկերանի այն տարածքները, որոնք որ եւս կորցրել են, 20%-ն էլ այդտեղ։ Ընդհանուր առմամբ 67.4%-ը մեր հացահատիկային արտադրության այժմ գտնվում է թշնամի տիրապետության ներքո, իսկ 67.4%-ը պատկերացնելու համար ինչա ամբողջ 100%-ից, ինչպես դուք նշեցիք, 28-ից 30%-ը ներկրվում էր Հայաստան հացահատիկի։ Այսինքն Հայաստանը արդեն պիտի ներկրի թե իր 30%-ը եւ եւս 30% էլ 37% էլ Արցախի համար պետք է ներկրվի, որպեսզի պարենային անվտանգության հարց լուծվի։ Գիտեք ինչ, բացի այս հողերի կորուստի տնտեսական ու գյուղատնտեսական մեր ունեցած խնդիրներից, նաև շատ ողնաշարային հարցը, անկյունակարային հարցը, այդ տեղահանված բնակչության տների բնակատեղիների տնային տնտեսությունների հարցը։ Եթե 39,000 անց տեղահանվել է, դա մոտավորապես գալիս է 11,000 տնային տնտեսություն։ 11,000 տնային տնտեսություն չի կարող արտադրել հավելյալ արժեք, չունի բնակավայր, չունի տուն, չունի հող։ Բացի այդ, արդեն իսկ վնասված հատվածները ենթակա են վերականգնման, որպեսզի գոնե այնտեղ մնացած բնակչությունը կարողանա բարվոք կյանքով ապրել։ Դա եւս պետության կողմից 1 միլիարդ 95 միլիոն 19 թվականին աջակցություն է տրամադրվել միայն Ստեփանակերտում, այժմ այդ աջակցությամբ կառուցված տների 30-ից 40%-ը ոչնչացված է։ Ուղղակի Ստեփանակերտում շրջելիս տեսնում ես, թե ինչքան ավերածություններ կան, որոնք որ օր-օրի պետք է վերականգնել, որպեսզի բնակչությունը, որ տեղահանվել է, կարողանա ապրել։ Բացի այս տարածքներից դուրս եկած բնակիչները, մեր հայրենակիցները, նաև շատ արցախցիներ Ստեփանակերտից, Ասկերանից, Մարտունուց եւս արտագաղթեցին ոչ միայն Հայաստան, նաև արտերկիր։ Ընդհանրապես գյուղատնտեսական այլ ճյուղեր կան, որոնք եւս վնասվել են, խոսքը օրինակ մանր եւ խոշոր եղջերավոր անաստապահությունը, ընդ որում այս դեպքում ոչ միայն ուղիղ Արցախի բնակչությունն է դժուժել, այլ նաև Հայաստանի եւ մասնավորապես Սյունիքի մարզի բնակիչները, որովհետեւ այս մարզերում, Սյունիքում, Վայոց ձորում անաստապահությամբ զբաղվող բնակչության մեծ մասը այդ արոտավայրերը Արցախի տարածքում էին գտնվում։ Եվ դրանք եւս հանձնվել են, սա ինչպիսի ազդեցություն կունենա, ես փորձագետների հետ խոսելիս հասկացա, որ այս ձմեռը գուցե այդքան չերևա, բայց եկող գարնանից արդեն էականորեն կերևա ազդեցությունը։ Մենք շատ լուրջ խնդիր կունենանք անասնապահության ոլորտում, հենց մանր ու խոշոր եղջերավոր անասունների թվականակի գլխաքանակի հետ կապված։ Մենք կորցրել ենք ոչ միայն արոտավայրերը, նաև կենթանիներին, ուղղակի տնտեսավարողները չեն հասցրել համապատասխան գոմերից ու արոտավայրերից հետ բերել։ Վերը նշված տարածքներում 64% կովերն են եղել ամբողջ Արցախի գլխաքանակի, 59.5%-ը խոզերը, իսկ ոչխարների ու այծերի 68.4%-ը։ Մենք գիտենք, որ արտահանման տեսանկյունից Արցախն ու Հայաստանը Իրան էին արտահանում շատ մեծ թվականակով ոչխարներ եւ այծեր։
այժմ այդ ու այս 68%-ը, որոնք որ մնացել է այն լավորակ ոչխարներով, որոնք որ հենց միտված են եղել արտահանման։ Այսինքն արտաքին առևտրաշրջանառության տեսանկյունից մենք ունենալու ենք շատ բացասական լուրջ սալտո, որովհետև շուրջ 70% անասնական գլխաքանակի չի արտահանվել, որովհետև մնացել է թշնամու տիրապետության տակ։ Բացի այդ, արոտավայրերը, որոնք որ օգտագործում են ոչ միայն Արցախի, ինչպես դուք նշեցիք, Վայոց ձորի եւ Սյունիքի բնակիչների կողմից, պես կողմից Գեղարքունիքի մարզի բնակիչները, Քարվաճարի համար, Գեղարքունիքի մարզը, Քարվաճարի արոտավայրերն են օգտագործում, Վայոց ձորը, Քաշաթաղի ու Քարվաճարի այդ հատվածը, Սյունիքը Սանասար, Կուբատլի այդ վերևի հատվածը, էլի Քաշաթաղի շրջանին, ու հիմա բոլորս գիտենք Սյունիքը բարձրադիր է, այնտեղ արոտավայրերը բավականին խնդրահարույց են։ Վայոց ձորը եւս հիմա արդեն սահմանակից է դարձել ու այստեղի խնդիրը լուծելու համար պետք է հստակ գյուղատնտեսության աջակցություն ցուցաբերվի, որովհետեւ այն ոլորտներ, որը որ սնուցում էր Արցախին, հիմա կտրականապես այդ սնուցող երակա աորտան 70%-ով փակվել է։ Իսկ ինչպես մարդու օրգանիզմը, տնտեսությունը եւս 70% եթե սնուցում չստացավ, կանգնելու է լուրջ խնդրի առաջ։ Մենք հիմա սպառում ենք դեռ մեր 19 թվականի կուտակած ունեցած պարենը, այսինքն այն կենդանիները, որոնք որ այսօր մորթվում են, արտահանվում են կամ ներքին սպառման են մղվում, դրանք 2019 թվականի գյուղատնտեսության մեջ ներդրում կատարված կենդանիներ են։ Բացի այդ, մենք շատ լուրջ կորուստներ ունենք նաև արդյունաբերության տեսանկյունից, օրինակ կատարող գինու գործարանը, որը որ շատ հայտնի է, մնաց Ադրբեջանի տիրապետության տակ, ես շատ ուրախ եմ, որ տնտեսավարողներից շատերը, ովքեր որ այնտեղ ունեին, այստեղ շարունակում են իրենց գործունեությունը, չդադարեցնելով հավատալ իրենց ներուժին, ինչը հենց բերում է այն հույսին, որ կարողանանք հաղթահարել այս խնդիրը, բայց առանց հստակ քայլերի, առանց պետական աջակցության տնտեսավարողը մասնավոր սուբյեկտը փոքր տնային տնտեսությունը ի վիճակի չէ դուրս գալ այնպիսի խնդրահարույց իրավիճակից, ինչը որ ենթադրում է ունեցած վարկեր, չունեցած վարկերի կողմից ստեղծված չունեցած արտադրանք, բայց վճարվելիք տոկոսներ եւ այլգումար։ Եթե տնային տնտեսությունը, տնտեսավարող սուբյեկտը ներդրում էր կատարել, անասուններ գնել, որպիսի տարիներ հետո մորթեր, վաճառեր վարկերը մարել մի բան էլ շահույթ ունենար կարողանալ այդ տարիներին գոյատևել, այժմ հիմա ինքը վարկերը պետք է փակի, բայց ապրանքը չունի այլևս։ Ու մեր շատ սիրելի էկոնոմիկայի նախարարը փոխանակ հստակ մեխանիզմներ մտածի, հստակ մեխանիզմներ ներկայացնի այդ խնդիրը լուծելու համար, քաղաքացիներին առաջարկում է ընդամենը սննկանալ։ Դե հիմա մարդը ինչ գիտի, դա է առաջարկում, ասենք։ Դրա մեջ պրոֆեսիոնալ է, մի քանի ընկերություններ կարծեմ սննկացրել։ Այո, ինքը բավականին շատ լուրջ բանկերին կարելի ասել գցելու մեխանիզմը հուշել է բոլորին, բայց քաղաքացիներին պետք է ընդամենը աջակցություն, որովհետև ես բավականին շատ մարդիկ եմ ճանաչում, ովքեր որ չեն ուզում լքել Հայաստանը, բայց տնտեսական ու սոցիալական ծանր իրավիճակից ելնելով այլընտրանք չունեն։ Մարդիկ ունեն բավականին բարձր տոկոսներով վերցրած վարկեր, որոնք ապահովագրություն չունեն, գյուղատնտեսությունը չէր ապահովագրվում։ Այդ վարկերի տոկոսները ամեն ամիս պետք է վճարել, բայց իրենց եկամուտը ամսական չի բավարարում իրենց սոցիալական խնդիրները լուծել, այսինքն իրենք կորցրել են տուն, այստեղ տուն են վարձել կամ տուն են հայթայթել կամ բարեկամի տանն են մնում, չունեն աշխատանք, եկել են իրենց ունեցած եկամտից հաստատ ավելի քիչ եկամտով աշխատում են, չեն կարողանում հոգալ իրենց մինիմալ սպառումը, ստիպված այսօր արդեն հետ պարբերականը հրապարակել է թվեր հունվար օգոստոս ամիսներին Հայաստանից գնացել եւ չի վերադարձել ավելի քան 48000 քաղաքացի։ Այսպիսի դեռ մի քանի ամիս էլ կա, 4 ամիս էլ կա եւ այսպիսի տեմպեր Հայաստանի պատմության մեջ երբեք չի եղել արտագաղթի։ Տարեկան եթե հունվար օգոստոսը 48008 ամսվա միջին ասենք, տարեկան գալիս է 70000 շուրջ քաղաքացի, իսկ 70000 տարեկան արտագաղթը նշանակում է 70-ից գոնե կեսը հավելյալ արժեք ստեղծող քաղաքացի, մնացածը եթե ենթադրենք իրենց երեխաները կամ տարեց հասակակիցները, ովքեր որ կամ թոշակառու են կամ ոչ աշխատանքային տարիքի են, 35000 հավելյալ արժեք ստեղծող քաղաքացի
լքում է Հայաստանը, իսկ տնտեսության բոլոր ոլորտներում մարդկային կապիտալը ամենամեծ ներդրումն ունի հավելյալ արժեքի ստեղծման գործում։ Հենց այս առումով էր, որ նաև ես առանձնացրեցի մեր զոհերի հանգամանքը, որովհետև դրանք ճիշտ է աշխարհում ընդունված է ընդհանրապես հաշվել, թե զոհերը պատերազմներում ունեցած զոհերը ինչ ազդեցություն ունեն տնտեսության վրա, որովհետև ամեն մարդ ինչ որ արժեք է ստեղծում եւ այդ արժեքը կարելի է հաշվել եւ ընկճել։ Այն տարիքի երիտասարդներն էին, ովքեր որ ամենաբարձր պոտենցիալը ունեին հավելյալ արժեք ստեղծելու։ Հիմա Պաղլուկյան ամփոփելով, քանի որ տեսեք ես նորից եմ հիշեցնում մեր հերոսադիտողներին, որ թշնամական զորքի զոհերը հատ առ հատ հաշվող մեր իշխանությունները դեռ մեր զոհերի թիվը չի կարողանում հաշվել, չի կարողում այս վնասները հաշվել, մեկ տարի անցել, չգիտենք ինչ են կորցրել, այսինքն թվային տեսքով, ասենք որքան ցորեն, որքան անասնագլխականակ է պակասել, ինչ ազդեցություն, այսինքն այս հաշվարկները չկան։ Հիմա մենք մոտավոր հասկացանք ռազմատեխնիկայի առումով ինչ կորուստներ ենք ունեցել 2.8-ից 3 միլիարդ, եթե ոչ ավելի, որովհետև վստահաբար այնտեղ կա այո ավելին կորուստի տեղ։ Ես խնդրում եմ եկեք որպես ամփոփում հաշվենք էլի մոտավոր ռազմատեխնիկական, տնտեսական, այս հողային կորուստները գյուղատնտեսության առումով քանի միլիարդ դոլարի վնաս են հասցրել Հայաստանին։ Եթե մենք վերցնենք տարեկան կտրվածքով, թե նախ այստեղ կներեք խնդիրը այնտեղ է, որ մենք ունենում ենք տնտեսությունում հաստատուն աճ։ Մենք նախ չենք ունենալու այդ հաստատուն աճի տեմպերը։ ՀՆԱ-ով մենք ունենք 120 միլիարդ դրամի կորուստ։ Միայն Արցախում։ 240 միլիոն դոլար։ Այո, դա հենց այն ցուցանիշն է, որ տարեկան մենք չենք ունենալու, մենք կորցրել ենք։ 240 միլիոն դոլար թե քանի տարի շարունակ, դա արդեն անկանխատեսելի է եւ եկեք գոնե առաջիկա 5 տարիների համար կանխատեսելով միայն ՀՆԱ-ն 1.2 միլիարդ կորուստ ունեցել։ Դա բավականին լուրջ թիվ է։ Ասենք խնդիրը նրանում է կայանում, որ ոչ մի պարբերական, ոչ մի ուսումնասիրող կազմակերպություն, տնտեսական հետազոտությունների կենտրոն կամ առանձին տնտեսագետ չի կարողանում իրականացնել համապարփակ ու խորը վերլուծություն, պատճառը նա է, որ չկան թվական հիմքեր։ Մի շատ ուշագրավ ու ցավալի փաստ ընդհանրապես մեր քաղաքացիներից ցանկացած անց կարող Վիկիպեդիայով փնտրի, հայերեն Վիկիպեդիայում մենք ունենք 3783 պաշտոնական թվով կորցրած քաղաքացիներ, զոհեր, ռուսերեն Վիկիպեդիայով ունենք 4006 անց, անգլերեն Վիկիպեդիայում ունենք approximately 5000 ու այստեղ ազատ խմբագրվող հարթակա ցանկացած պահի մեր թշնամի պետությունը կարող է մոտ գործի ու խմբագրի, իսկ մենք ոչ մի պաշտոնական տեղեկատվության այժմ չենք կարողանում հավատալ։ Բացի այդ պաշտոնական տեղեկատվությունը այնքան կսկտուր է, որ հիմա ես հասցրեց այս ընթացքում ուղղակի բաց աղբյուրներից տվյալներ նայել, Հայաստանն ու Արցախը տարեկան սպառել են 600,000 տոննա ցորեն, հիմա այդ 600,000 տոննա ցորենի 30%-ը բաժին է եկել Արցախից է եկել։ 600,000 տոննայից եթե հաշվում ենք 30%-ը, 1/3-ը 200,000 տոննա։ Իսկ ընդհանուր Արցախում 200,000 տոննայի փոխարեն տարեկան արտադրվել է այդ դեպքում մոտավորապես էլի 800,000 տոննա ցորեն։ Հիմա դրա 60%-ը չի արտադրվելու։ Մոտավորապես մենք ունենք կորուստ 480,000 տոննայի, 500, եթե 67% ենք հաշվում, ընդհանուր տարածքների կողմից արտադրված ցորենը։ Ունենք 500,000 տոննայի կորուստ հացահատիկի տեսանկյունից։ Եվ այնտեղ ուրիշ հատիկ եղել էր արտադրում, նաև նռան այգիներ կային։ Նռան այգիները, Հադրութի նռան այգիները, Մարտակերտի նռան այգիները, բոլորին հայտնի էր Աղդամի ամենահամեղ նուրը, այժմ Աղդամի ակնայի շրջանը գտնվում է Ադրբեջանի տիրապետության տակ, նախկինում դա մաս էր կազմում Ասկերանի մեր շրջանին։ Հիմա ազատագրված ակնան վերադարձվեց մի թղթի գրչի հարվածով վերադարձվեց Ադրբեջանին, որտեղ բավականին այնտեղ կյանք չկար, այնտեղ հիմնականում գյուղատնտեսություն էր զարգանում, արոտավայրեր, այգիներ, որոնք որ բերում էին Արցախի տնտեսության
ողնաշարային Այսինքն բավական իրատեսական է այն թիվը, սա որպես ամփոփում, որ առնվազն զոհերը եթե չհաշվենք, հողի գինը եթե չհաշվենք, որը կորցրենք, այլ այն ինչ որ արտադրվում էր եւ ռազմատեխնիկան մոտ 5-ից 7 միլիարդ դոլարի 5-ից 7 միլիարդ դոլար լրիվ իրատեսական է։ Ես եթե անգամ հաշվենք ոչ մինիմալ գներով, շուկայական գներով 7-ից 8 միլիարդ է կանգնում։ 7-ից 8 միլիարդ դոլարի կորուստ Համնեք 44 օրյա պատերազմի հետևանքով։ Շնորհակալություն պարոն Խուկյան, մեր հրավերն ընդունելու, նաև այս հետաքրքիր տվյալները ներկայացնելու համար։ Ես հուսով եմ, որ դուք կշարունակեք ուսումնասիրել, գուցե նոր տվյալներ հայտնվեն եւ նոր մենք պատկեր տեսնենք, թե ինչ են կորցրել, որովհետեւ առնվազն այս պայն հայտնի է մոտավոր թիվը 7-ից 8 միլիարդն անգամ։ Դա շատ մեծ թիվ է Հայաստանի նման պետության համար եւ դա վերականգնելը կարծում եմ ուղղակի տասնամյակների տքնաջան աշխատանքի արդյունքում կարող է լինել։ Շնորհակալ եմ։ Ձեզ յուրը շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի տնտեսագետ Զավեն Խուկյանի հետ։ Տեսություն կհանդիպենք։